Armenian Mania Pogosyan, hartes ughum en parun Nersisyanin, yete leratsumner unek, parun Gazaryan, duk yevs karogek leratsumner anel. Orerias Rusastani dashnutyan artakin gortseri nakharar Sergey Lavrova, Arad Mirzoyani het handipan zamanak, khosets Artsakhi veraberial yev masnavorapes nshets, vor Artsakhi hayere karogh en unenal nuyn iravunktere, inch Kosovoi serbere yev Donbasum aproh rusnere, ast Lavrovi hents aidpisi iravunkneri patet petke arkarken Artsakhineri hamar. Այս հայտարարությունից հետո բավականին քննադատություններ եղան, որ Լավրովի ասացներում հակասություններ չկան, հստակություններ չկան, միջդեռ ավելի հստակություն կարծես կան ժամանակի Ադրբեջանի ղեկավարության կողմից արված հայտարարության վերաբերյալ, ըստ այդ առաջարկի, Արցախին պետք է տրվեր աշխարհում հայտին բարձր կարգավիճակ եւ լայն հնարավորություն, եթե այդ լայն ինքնավարությունը, ինչպես նաև այս բարձր կարգավիճակը աշխարհում հայտնի, միջազգային գերաշխիքներ ստանան, Արցախը կքննարկի այս հարցը ընդհանրապես, ինչ դիրքորոշում ունեք։ Եվ ևս մեկ հարցը, եթե խնդիր չէ, Նիկոլ Փաշինյանը բարձրաձայնեց արցախցիների, մասնավորապես Հադրութից, Շուշիից եւ Լաչինից Ղարաբաղցիների վերադարձը Ադրբեջանի օկուպացված տարածքներ, ընդհանրապես, եթե Ադրբեջանը այդ կետը կատարի, որը ամրագրված է նաև նոյեմբերի 9-ի հայտարարության մեջ, հնարավոր համարում եք արցախցիների վերադարձը օկուպացված տարածքներ։ Շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ։ Ընդհանուր առմամբ ես պետք է կրկնեմ, որ խնդիրը վերաբերում է Արցախին եւ Արցախում բնակվող մարդկանց, ովքեր մշտապես եւ տասնամյակներ շարունակ արդեն բազմակի անգամ եւ հստակորեն ներկայացրել են մեզ մեր իրավունքներին վերաբերվող մեր տեսակետները, մեր մոտեցումները, որոնք որ ամբողջությամբ հիմնված են միջազգային իրավունքի նորմերի ու սկզբունքների վրա։ Եվ ընդհանուր առմամբ մենք հասկանում ենք, որ միջազգային դերակատարները բազմաթիվ կարող են տարբեր մոտեցումներ եւ առաջարկներ ունենալ, ի վերջո խոշոր դերակատարները փորձում են տարածաշրջանում խաղաղություն հաստատել եւ հարցի լուծման ինչ-որ առաջարկներ կամ մոտեցումներ կամ տեսակետներ են արտահայտում, բայց մենք պետք է մշտապես հիմնվենք, խարսվենք մեր ունեցած դիրքորոշման եւ կարծիքի ու մոտեցման վրա եւ փորձենք մեր հետագա բոլոր քայլերը կառուցել մեր շահը գիտակցելով եւ Արցախի ժողովրդի անվտանգությունը եւ անացյալ բոլոր իրավունքները երաշխավորված եւ միջազգային իրավունքի ամենակարևորը միջազգային իրավունքի վրա արմատապես հենված մոտեցումներ կառուցելու եւ պահպանելու ձեւով։ Ինչ վերաբերում է մեր քաղաքացիների, բռնատեղահանված քաղաքացիների վերադարձին, ապա նորից մենք պետք է անդրադառնանք այն հարցին, թե որքանով է հնարավոր ընդհանրապես ադրբեջանցիների եւ հայերի համատեղ կեցությունը։ Երբ մենք հիմա ունենք խաղ բնակչություն շփման գծին մոտ եւ պարբերաբար ամենօրյա ռեժիմով Ադրբեջանի զինված ուժերի կողմից կրակոցներ են արձակվում գյուղատնտեսական աշխատանքներ իրականացնող անձանց վրա, խաղաղ բնակիչների, բնակարանների ուղղությամբ, խաղաղ հրապարակների ուղղությամբ, դպրոցների եւ մանկապարտեզների ուղղությամբ, ես առհասարակ ուզում եմ եւ այսպես ասած հակադարձելով եւ նաեւ հիպոթետիկ հարց բարձրացնելով, ինչպես է հնարավոր նման պայմաններում, նման մոտեցումներ ունենալու պայմաններում ընդհանրապես հարևանությամբ նույնիսկ բնակության հնարավորության մասին խոսելը։ Մենք այստեղ պետք է հասկանանք, որ ես բազմակի անգամ սրա մասին նշել եմ, մի կողմից Ադրբեջանը միջազգային հանրության այդ շփումներում փորձում է ներկայանալ որպես խաղաղասիրական մոտեցումների կողմնակից, բայց դրան զուգահեռ Արցախում եւ արցախցիների նկատմամբ Ադրբեջանը իրականացնում է էթնիկ զտման ուղված քաղաքականություն։ Կրկնում եմ, Ադրբեջանին Արցախը պետք է առանց արցախցիների կամ շատ քիչ թվականակով արցախցիներով, եւ հետեւաբար առհասարակ խոսել նախքին բնակավայրեր վերադառնալու, համատեղ բնակություն իրականացնելու մասին, սա ուղղակի անիմաստ է եւ մենք պետք է սա ոչ թե այսպես կմահաճույք կամ ցանկություն կամ մեր համար ինչ-որ հայտարություններ են ընդամենը, մենք պիտի հասկանանք, որ մարդիկ կարող են կողք-կողքի ապրել, եթե նրանց կյանքին ու առողջությանը վտանգ չի սպառնում։ Եթե այդ վտանգը ամենօրյա է, ռեալ ու իրական է, հետևաբար դա ուղղակի անհնարին է եւ սա եւս նույն ժանրից է, որը որ Ադրբեջանը փորձում է ներկայացնել միջազգային գործընկերների հետ նրանց հարաբերություններում, փորձելով ցույց տալ, որ ինքը խաղաղության, ինքը խաղաղ գոյակցության կողմնակիցն է,
լրիվ հակառակ քաղաքականություն վարելով արդեն կոնկրետ արցախցիների ու արցախահայության նկատմամբ։ Մեր բոլոր հանդիպումներում եւ առաջիններ թե Մինսկի խմբի համանախագահ երկրների ներկայացուցիչների հետ միշտ եւ նախկինում եւ հիմա մեր գործընկերների միջոցով փոխանցում եմ, որ Արցախի անկախության ճանաչման հիմքերը շատ ավելի ամուր են, քան ինչպես օրինակ դե Կոսովոյի դեպքում, թե մյուս նման օրինակներում, եւ չնայած դրան, թե ով ինչ դիրքորոշում է հայտնում, մենք ղեկավարվում ենք Արցախի ժողովրդի կամ արտահայտության արդյունքում այս ձևավորված տեսակետից ենք մեր ծրագրերում ղեկավարում։ Ինչ վերաբերում է երկրորդ հարցին, պետք է նշեմ, որ ինչպես տեղյակ եք, ադրբեջանական կողմը բնակեցնում է ապօրինաբար հայկական բնակավայրերը, որոնք 44 օրյա պատերազմի արդյունքում մնացել են օկուպացիայի տակ։ Սա անթույլատրելի է։ Եվ նոյեմբերի 9-ի հայտարարության մեջ դեղ այո կա կետ, որ ստորագրող կողմերը պարտավորություն են ստանձնել ՄԱԿ-ի փախստականների գծով գլխավոր անձնակատարի վերահսկողության ներքո ստեղծել բոլոր պայմանները արժանապատիվ վերադարձը ապահովելու մեր հայրենակիցների։ Բայց ինչպես պետնախարարը նշեց, նման իրավիճակում, երբ որ գրեթե ամենօրյա ռեժիմով ադրբեջանական կողմից ուժի կամ ուժի սպառման լիքի կիրառման ինչ-որ հայտարարություններ են հնչում, բացառված է։ Այստեղ մենք նշում ենք, որ պետք է կողմերը պահպանեն ստանձնած պարտավորությունները եւ առաջին հերթին ադրբեջանական կողմը, որը խախտում է այս փաստաթղթի, այս հայտարարության պահանջները։ Սրա մասին է խոսքը։ Շնորհակալություն շատ, փոխանցում ենք Արցախի մեր գործընկերներին եւ երկու հարց այնտեղից խնդրեմ։